Սյունիքի մարզպետն այցելել է հայ-ադրբեջանական սահմանագծում տեղակայված մարտական հենակետեր, հաշվի առնելով վերջին օրերին շփման գծում ստեղծված լարված իրավիճակը, մարզպետն անձամբ է փորձել շփվել մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողների հետ։ Բազմաթիվ հասարակության տարբեր ներկայացուցիչներ ներկան են այստեղ, որպեսզի եւս մեկ անգամ քաջալենք մեր զինվորներին եւ ասենք, որ բանակը մեր հասարակության անբաժանելի մասն է, բոլորս մեկ մարդու նման պատրաստ ենք մեր սահմանները պաշտպանել, օգնել մեր զինվորներին։ Վահե Հակոբյանը նշել է, որ հատկապես մեր զինվորի դիմաց կանգնած ասկերը պիտի իմանա, որ մենք միակամ ենք, որ մեր զինվորը ամուր թիկունք ունի, որ պետք եղած ժամանակ մենակ չի լինելու։ Երկիրը գիտեք, մեր սահմաններից ասկսում եւ ինչքան մեր զինվորը ոգեպես ինքը առողջ լինի, կանգուն լինի, այնքան մենք կարողանանք ավելի լավ տնտեսության մեջ, առհասարակ հասարակության մեջ ավելի առողջ միջավայր ապահովել։ Սահմանին կանգնած զինվորները շատ լավ պատկերացնում են իրենց առաջադրված մարտական խնդիրը եւ անելիքը հակառակորդի հարձակման դեպքում։ Ասում են, սկզնական շրջանում էր մի փոքր դժվար, հիմա հստակ գիտեն ինչպես պետք է լուծեն իրենց առջև դրված խնդիրը։ Կպետք է բահենք, պաշտպանենք։ Ամեն ինչն է նորմալ, ջուրը բերում են, սա նորմալ է։ Առաջնագծում իրականացվող մարտական հերթապահությունը կազմակերպվում է բարձր մակարդակով։ Սահմանին կանգնած տղաները պարտականությունների կատարման մեջ նախանձախնդիր են, նրանց համար սահմանն իրենց տունն է։ Մեր իշխանությունները եւ մեր հասարակությունը մեր կողքին են։ Եվ մեր զինվորը, երբ նայում է առաջ դեպի հակառակորդը, շրջում է դեպի մեր թիկունքը, տեսնում է մեր վառող լույսերը, մեր գյուղերը, մեր ժողովրդին, մեր կանանց, մեր երեխաներին։ Այսքանը ամենից մեծն է, ամենից մեծ հզորությունը դա է։